Ամանորին ընդառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ ձեռքեր Վենուս Էլեկտրոնիկ խանութ սրահներում։ Շուկայում պահանջարկի կտրուկ աճով պայմանավորված բարձրացնեմ բնակվարձի չափերը ու թեև շուկայական հարաբերություններ, շուկայական տնտեսություն է հայտարարված համանադրությամբ, բայց կարծում եմ իրավիճակն այնպիսին է, որ պետությունը պետք է կարգավորող մեխանիզմներ գործադրի ու փորձի հնարավորինս ողջամի դաշտ բերել բնակվարձի չափերը, որովհետև սա ուղիղ կերպով ազդում է անօթևան անձանց կյանքի որակի, կենսամակարդակի ու մարդու իրավունքների պաշտպանության վրա։ Այլ մեխանիզմներ ևս կան, որ կառավարման տարբեր լուծումներով պետք է գտնել առկա բնակֆոնդը ու առաջարկ, պահանջարկ իրար պետք է գտնեն ու համապատասխանեցվեն ու բնակիչները տեղավորվեն։ Իհարկե դրան զուգահեռ արագ շինարարական աշխատանքներ պետք է կատարվեն, գոնե արագ կառուցվող թաղամասեր, բնակարաններ պետական միջամտությամբ պետք է կառուցվեն ու տրամադրվեն քաղաքացիներին, եւ տեղյակ են, որ այս ուղղությամբ արդեն աշխատանքներ տարվում են։ Հաջորդ խնդիրը, որը հետ պատերազմյան իրավիճակով է պայմանավորված, սոցիալական ապահովության խնդիրն է, ու այստեղ արդեն Արցախի եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունները տարբեր ծրագրեր են մեկնարկել, որոնք ողջունելի է ու արդեն որոշակի արդյունք են տվել, եւ անհրաժեշտ է, որ պետական մարմինները, պատկան մարմինները երաշխավորեն, որ ոչ ոք սոված, անօթևան եւ առանց ջեռուցման, այսպես ասեմ, առանց տակ հանդունի չմնա։ Այս պայմաններում սա մինիմալ շեմն է, եւ ֆինանսական աջակցությունը ինքնին արդեն բավականին լուրջ հարցեր լուծելու է, բայց հնարավորինս պետք է անել, որ այս ծրագրերը լինեն հասցեական, այսինքն ոչ ոք անպեսված չլինի, լուսանցքում չմնա։ Եվ հաջորդ խնդիրը, որը քրոնիկ անտեսված է մեզ մոտ, դա հետպատերազմյան ու պատերազմյան տրավմաների հաղթահարում է, այսինքն սոցիալ հոգեբանական շատ-շատ լուրջ խնդիրներ կան մեզ մոտ, ուղիղ առումով տուժած անձանց մոտ, դա կլինի զոհվածների ընտանիքների հարազատներ, վիրավորներ եւ նրանց հարազատներ, անհայտ կորածների ու գերիների հարազատներ, վերադարձված գերիներ եւ ընդհանրապես խոցելի խմբեր, որոնք այսպես թե այնպես առնչվել են պատերազմական գործողությունների կամ ականատես են եղել, ու հատկապես երեխաները։ Եվ սա նշանակում է, որ տասնյակ հազարավոր անձինք, եթե ոչ ավելին, ունեն շատ լուրջ հոգեբանական խնդիրներ, որը երկարաժամկետ առումով լուրջ հանրային առողջության վրա բացասականորեն ազդող հանգամանք է։ Դրա համար կարևոր է, որ պետական միջամտությամբ, պետական կառավարման ներքո եւ նաեւ հասարակական սեկտորի էական ընդգրկվածությամբ պետք է շատ արագ ինստիտուցիոնալ մեխանիզմներ ձևավորվեն հոգեբանական տրավմաները վերացնելու կամ կառավարելու ուղղությամբ։ Այս առումով ես անձամբ որոշ գաղափարներ քննարկել եմ պետական լիազոր մարմինների ու պաշտոնատար անձանց հետ եւ նաեւ հասարակական սեկտորի հետ։ Հույս ունեմ, որ առաջիկայում կոնկրետ լուծումներ կունենանք, ես էլ նոր պաշտոնում պատրաստ եմ հնարավորինս աջակցել այս աշխատանքներին։